Բարև ձեզ սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորի, շնորհակալ եմ, որ միացել եք։ Այսօր շատ կարևոր կոչով եմ ուզում հանդես գալ, կոչով դիմում եմ մեր հայրենակիցներին, սփյուռքահայությանը և կոչով դիմում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում և Արցախում տեղի ունեցավ շատ քաոսային իրավիճակ։ Այն տարածքները, որ 90-ական թվականներին մեր հերոսները Մոնթեվ Մելքոնյանը, Մովսես Գեորգիսյանը, Չաուշը, Թաթուլ Կրպեյանը և մնացած այլ բոլոր հերոսները, ովքեր որ իրենց կյանքի գնով, իրենց կյանքը հանուն հայրենիքի ազատության, հանուն այսօրվա մեր բոլորիս համար իրենց կյանքը դրեցին զոհասեղանի վրա, անձնվիրաբար, այդքան բազում առումներ թափվեց ազատագրելով մեր հայկական բոլոր բնակավայրերը, ցավոք սրտի այսօր Արցախում տեղի ունեցավ կապիտուլյացիա։ Այդ չարաբաստիկ փաստաթուղթը, այդ ծրագիրը, որը որ ձեռնարկվել էր, որոշումը կայացվել էր դեռ տարիներ առաջ։ Բազմիցս քանի անգամ Հայաստանի Հանրապետության նախկին առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը բազմիցս քանի անգամ հարցազրույցների ժամանակ, եթերների ժամանակ ասում էր. Մարդիկ ասում են, որ հող չենք հանձնելու, տարածք չենք հանձնելու, մարդիկ կան, որ ասում էին, ով որ հանձնի ազգի դավաճանա, և Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, որ ազգի դավաճանը հենց իրենք են, ազգասպանները հենց իրենք են, եթե տղա եք մի հանձնեք։ Փաստորեն Լևոն Տեր-Պետրոսյանը այս հարցում ճիշտ գտնվեց, որ ասեց, եթե տղա եք մի հանձնեք, եթե այդքան դուքներդ կհերիքի։ Հիմա ես կոչով դիմում եմ մեր հայրենակիցներին, բոլոր հայորդիներին, կոչով դիմում եմ սփյուռքահայությանը, կոչով դիմում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին, որը որ ներկայիս համարվում է գերագույն հրամանատար։ Պարոն Փաշինյան, պարոն վարչապետ, մենք բոլորս 2015 թվականից համախմբվեցինք ազգովի ձեր կողքին, մերժելով նախկին ռեժիմականներին։ Այսօր մենք կորցրեցինք Արցախը, Արցախի մեծ զգալի տարածքներ, գյուղեր, որոնք որ պատկանել են ի վերուստ մեզ, որոնք որ եղել են մեր պապական հողերը։ Այսօր Արցախում տեղի ունեցավ Գազանյան պայմանագրի համաձայն կապիտուլյացիա։ Հասկանում եմ, բոլորս էլ հասկանում ենք, որ դուք այդ փաստաթուղթը, հրադադարի փաստաթուղթը ստորագրեցիք մի բանի համար, փրկելով 20-ից 25 հազար զինվորների կյանք։ Բայց պարոն Փաշինյան, ես նորից եմ ասում, մենք բոլորս ազգովի ձեր կողքին կանգնած ենք, և մենք պահանջում ենք չեղարկել այդ փաստաթուղթը, ինչի համար չեղարկել, որովհետև 90-ական թվականներին, երբ տեղի ունեցավ սովետի փլուզումից հետո, տեղի ունեցավ Արցախյան պատերազմը,
մենք այդ տարածքները ազատագրելու համար մեր ավակ ընկերները, եղբայրները, ովքեր որ այսօր իրենց մարմինները ննջում է Եռաբլուրում, շատերի մարմինները ննջում է իրենց գյուղերում, մարզերում, շատերը անհետ կորան, շատերը գերի ընկան ու անհետացան։ Հանուն այդ տարածքների ազատագրման մարդիկ արուն թափեցին ու իրենց կյանքը դրեցին զոհասերանին։ Բայց այսօր ցավոք սրտի այդ ջարաբաստիկ Կազանյան պայմանագրի պատճառով կապիտուլյացիայի ենթարկվեց Արցախի Հանրապետությունը։ Մենք պահանջում ենք չեղարկել այդ, մենք պատրաստ ենք մեր կյանքի գնով տեր կանգնել ամեն մի միլիմետր հողի համար, ամեն մի սանտիմետր հողի համար, ամեն մի ծառի ու թուփի համար։ Մենք պատրաստ ենք մինչև վերջի մարդը պայքարելու և հետ վերադարձնելու այն ամենը, որը որ ի վերուստ եղել է մերը։ Ես այսօր ու շատերը այսօր ամաչում ենք, չենք կարողանում գնալ Եռաբլուր։ Ամաչում եմ գնալ Մոնթեի Շիրիմի առաջ, ամաչում եմ գնալ Մովսես Գեորգիսյանի Շիրիմի առաջ, ամաչում եմ գնալ Թաթուլ Կրպեյանի Շիրիմի առաջ, խունկ վառել կամ ծաղիկ դնել, որովհետև երեսատեղ չունեմ որպես հայ։ Պատերազմը, կենաց մահու կռիվը պետք չէր քաղաքականացնել։ Այսօր ինչ-որ անհեթեթ բանակցություններ է տարվում, անհեթեթ չգիտեմ ինչեր է կատարվում, դա մեզ չի հետաքրքրում։ Մեզ հետաքրքրում է մեր հողն ու ջուրը, մեզ հետաքրքրում է այն հողն ու ջուրը, որի վրա թափվել է, լճացել է մեր ավակ ընկերների, մեր այսօրվա զինվորների, Քյարամ Սլոյանի, Վլադիմիր Աբաջանի, Արմենակ Ուրֆանյանի և մնացած բոլոր մեր առյուծածին հերոս տղերքի արյունը։ Բայց այսօր ցավոք սրտի հենց մեկը Ջաբրայիլը, որտեղ որ իմ եղբոր արունը թափվեց, որտեղ որ իմ եղբայրը իր կյանքը զոհաբերեց իր զինվորների, իր զինակից ընկերների հետ հանուն հայրենիքի փրկության, այսօր իմ եղբոր թափած արյան վրա բորենի թուրքերը քեֆ ուրախություն են անում։ Մենք հայերս չենք կարող տեղավորվել այդ ամեն ինչի մեջ։ Մենք չենք կարող աչք փակել։ Մենք չենք կարող լռել։ Մենք չենք կարող թույլ տալ Ես հասկանում եմ, այս մեկ ամսվա ընթացքում մենք կորցրեցինք մեզ փոխարինող սերունդին, մեծ մասին։
Բայց մենք ինչ որ չափով կյանք տեսել ենք։ Մենք ունենք ընտանիք, ունենք ժառանգ, ունենք հետնորդներ։ Ես խոնարհվում եմ բոլոր մեր 18, 19, 20 տարեկան զինվորների շիրիմի առաջ, ովքեր որ հերոսաբար իրենց կյանքը անմնացորդ նվիրյալի պես զոհաբերեցին հանուն հայրենիքի փրկության։ Բայց ցավոք սրտի մեր ազգի մեջ գտնվեցին սրբապիղծ բարոյական օրենքներից զուրկ անբարոյականի վաստակներ, որոնք որ թիկունքից հարվածեցին սահմանում կանգնած բոլոր զինվորներին։ Շատերը եկան սելֆի եղան ու փախան։ Պարոն Փաշինյան, մենք կոչ ենք անում, պահանջում ենք և խնդրում, որպես հայ, որպես քրիստոնյա, որպես մարդ, որպես այդ տղամարդ, ձեզ խնդրում և պահանջում ենք, չեղարկեք այդ չարաբաստիկ փաստաթուղթը, մեզ պետք չի, որ 18 տարեկան մնացած երեխեքը այս անգամ մասնակցեն պատերազմին, մեզ դա պետք չի։ Ովքեր որ փրկվել են, ովքեր որ մնացել են, թող այդ երեխեքը թիկունքից մեզ օգնեն։ Մենք մեր անելիքը կանենք։ Ու թող Սփյուռքից մեր բոլոր հայրենակիցները, բոլոր այն տղաները, ովքեր որ Ամերիկաներում, Ֆրանսիաներում, Գերմանիաներում, Իտալիաներում, Իսպանիաներում և մնացած բոլոր տեղերում, ովքեր որ հազարավոր կիլոմետրեր հեռու Արցախի համար դոշ են տալի, ես հորդորում եմ, թող 80%-ը վերադառնա Հայաստան, միանա մեզ, միանա Ջիվան Աբրահամյանին, միանա լեգենդար հրամանատար Քյոբխին, որը որ իր գումարտակի հետ մինչ առ այսօր չի լքել, չի իջել դիրքերից, պատրաստ են մինչև կյանքի վերջ մնալ դիրքերում, պահել դիրքերը, որպեսզի թշնամին ոչ չդնի այդ տարածք։ Ես խոնարհվում եմ նման հրամանատարի առաջ, նման խիզախ հրամանատարի առաջ։ Մենք կորցրեցինք նաև ևս լեգենդար հրամանատար, Սև Հովաս կամավորական ջոկատի հրամանատար, լեգենդար հրամանատար Ռուստամ Գասպարյանին, կորցրեցինք իր որդուն Ռաֆայել Գասպարյանին, կորցրեցինք մեր լավ ընկերոջը Արտուրին, դոկտորին, որը որ Սև Հովաս կամավորական գումարտակի բժիշկն էր։ Մենք Ռուստամից շատ բաներ ենք սովորել։ Մենք Ռուստամից շատ դասեր ենք խաղել։ Ցանկացած հայ, եթե իրեն համարում է հայ, ցանկացած տղա, եթե իրոքից իրեն համարում է տղա, ոչ թե ուղղակի
շալվար հագներով, բրաբուսներ քշելով, պապերի տակը պպզելով, ստից մտից գողական մողական գնալով, որ իրեն համարում է տղա, եթե այդքան դուխով տղա եք, եթե այդքան լավ տղա եք, ես ես կոչ եմ անում, եկեք, միացեք մեզ, կամավորագրվեք, սարքենք 250 հոկանոց բատալյոն ու գնանք մեր սահմանները պահելու։ Ու ես համոզված եմ, ովքեր որ կան միանան, 250-ը կդառնա 500, 500-ը կդառնա 1000, 1000-ը կդառնա 2000 եւ այդպես շարունակ։ Եթե այդքան դուխով տղերք եք, եթե այդքան ворց տղերք եք, մեջներդ կա ворց տղերք, այ հենց կոնկրետ հիմա խոսքս վերաբերվում է այն տղերքին, այն որ բոլորս վերևում էինք, իսկ դուք սելֆի եղաք, փախակ եկաք, ազգային ժողով ջարդեցիք, գրավեցիք։ Ես հիմա կոչ եմ անում, ինչ արել եք, արել եք։ Ես այդ հիմա չեմ քննարկում։ Ինչ արել եք։ Եթե այդքան ուղիղ իմաստով ասում եմ, եթե այդքան պլորով տղա եք, եթե այդքան դուխով տղա եք, եկեք կամավորագրվեք։ Եկեք կամավորագրվեք, այդանք այն մնացած մեր աղբերները, որ 40 օրից, 45 օրից ավել պոստերում են չեն իջել փոխող չկա, եկեք այդանք տղերքին փոխենք։ Եկեք այդանք Սյունիքը պահենք, եկեք այդանք Վարդենիսը պահենք, եկեք այդանք մեր պապական հողերը ազատագրենք։ Եթե մեջներդ կա այդքան դուխով տղերք, եթե տղա եք, եկեք կամավորագրվեք, միացեք, չեք ուզում մեզի միանաք, պրոբլեմ չկա մի միացեք, ջոկատներ կազմեք, բայց տղավարի ձևով ջոկատներ կազմեք, զենքերը վեկալեք, հելեք սահմանում կանեք, թուրքերին քշեք։ Եթե պետությունը զենքեր չի տա, եթե այդքան դուխ ունեք, այդքան տղամարդ եք, դարեր առաջ ոնց են մեր ապու պապերը իրանց հողն ու ջուրը պահեն։ Քարերով, լոմերով, քլունգներով, եղաններով են կռիվ տվել Օսմանյան կայսրության դեմ, թուրք ազգանների դեմ։ Տղերք, մենք երկիր ենք կորցնում, մենք Արցախն ենք ի վերուս կորցնում։ Եթե մենք հիմա ոտի չկանենք, չհամախմբենք, մենք կորցնելու ենք ամեն ինչ, վաղը միսօրե կորցնելու ենք Հայաստանը, որովհետև նախկին պոռնիկ իշխանությունները համաձայն Կազանյան պայմանագրի ես վստահ եմ, որ իրենք Հայաստանն են վաճառել։ Ես դա վստահ եմ։ Ես էլի եմ ասում, եկեք բոլորս միահամուռ համախմբվենք, եկեք չպղծենք եռաբլուրը, եկեք պարզ ճակատով նայենք Մոնթեի երեսին, Մոնթեի շիրմաքարին, Թաթուլի շիրմաքարին, Արտուր Կարապետյանի շիրմաքարին, եկեք բոլորս պարզ ճակատով մտնենք եռաբլուր տղերք, ես խնդրում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ, ինձ համար այսօր կապ չունի, հանրապետական կլնի, չեմ իմանում ով կլնի, ինչ կլնի, դա ինձ համար նշանակություն չունի, ինձ համար այսօր ամենակարևորը իմ Հայաստանն է, իմ երկիրն է, իմ պապերի ժառանգությունն է, որ այսօր մենք կորցրել ենք։ Այսօր իմ համար, իմ սրտին մեծ ցավը, որ մենք այսօր մատաղ սերունդներ բազմահազար կորցրեցինք,
Ինձ համար մեծ ցավ է, որ այսօր ես իմ եղբորն եմ կորցրել, բայց այսօր հենց այն տեղը, հենց այն վայրը, որտեղ որ իմ եղբայրը իր զինակից ընկերների, իր զինվորների հետ, խոսքը հենց վերաբերվում է անունն ասեմ, Վայքի զորամասի պայմանագրայինների 3-րդ գումարտակի հրամանատարի տեղական մարտական գծով Վազգեն Սարգսյան ռազմական ինստիտուտը ավարտած 12 աղբերներից մեկն էր Խաչիկ Ավետիսյանը, մայոր, իր կյանքը զոհաբերեց, բայց այսօրվա դրությամբ այն վայրը, այն տեղը, որտեղ որ իմ աղբերը զոհվեց, արունը ծովի նման, օվկիանոսի նման ողողվեց, այսօր թշնամին միակ չարաբաստիկ Կազանյան պայմանագրի թղթի երեսից թշնամին այսօր տոնում է քեզ ուրախություն անում։ Թող հանգարց այս իմ խոսքերից ոչ մեկ չառիթավորվի ու հանգարց չմտածի, որ ես դեմ եմ եկել վարչապետի դեմ եմ դուրս եկել վարչապետի դեմ։ Ես 18 թվականից եղել եմ վարչապետի կողքին, ով մինչև հիմա էլ իրա կողքին եմ։ Բայց այդ քաղաքականությունը դնում եմ մի կողմ, հիմա հարցը մեր երկրի անվտանգությունն է։ Հարցը մեր եռաբլուրն է։ Ես չեմ ուզում, որ հետո դառնա այնպես, որ եռաբլուրում զոհված տղերքը իրենց կյանքը զոհեցին հանուն ոչինչի։ Մենք ունենք եռաբլուր։ Մենք այսօր ունենք Արևմտյան Հայաստան, որտեղ որ ապրում են թշնամիները։ Այսօր մենք պետք է համախմբվենք։ Մի բռունց դառնանք, տղերք, ժողովուրդ, Սփյուռքի հայեր ջան, ես ձեր ցավը տանեմ։ Տղերք, ես խնդրում եմ 80%-ըդ վերադարձեք Հայաստան։ Վերադարձեք Հայաստան, մի բռունց դառնանք ու այս շուն ասկարներին, այս թշնամիներին մենք բացատրենք, թե հայը ընդհանրապես ով է, որ մեր ազգը միշտ եղել է անպարտելի հզոր ազգ։ Մենք երբևէ, մեր հայը երբևէ չի ծնկել թշնամու առաջ ու չի ծնկելու երբեք։ Խնդրում եմ ձեզ, տղերք, այս քաղաքական գզվրտոցների թարգը տվեք, երկիր են կորցնում, տղերք։ Այսօր իրար վրա ցեք շպրտելու ժամանակը չի։ Այսօր այն պահը չի, այն րոպեն, այն վարկանը չի, որ մեկս մեկից դնենք վիրավորենք, մեկս մեկից դնենք քաղաքական հայացներով իրար ստորացնենք։ Մենք հայ ենք, տղերք, այսօր մենք պետք է նամուս թասիբ ունենանք, այսօր մենք պետք է միասնական լինենք, մի բռունց կլինենք, տղերք, այսօր մի ընտանիքի նման մենք բոլորս պետք է լինենք։ Ու ես կոչ եմ անում բոլոր այն կուսակցության ղեկավարներին, այդ կուսակցությունը, այդ հասկացողությունը մի պահ ռադարեք դրեք մի կողմի վրա։ Վարչապետին էլ եմ կոչ անում, պարոն Փաշինյան, այդ կուսակցական մոտեցումները, գաղափարները, քաղաքականությունը դրեք մի կողմի վրա։ Այսօր մենք բազմահազար մեր երեխեքին են կորցրել, մեր աղբերներին են կորցրել, մեր հարազատներին են կորցրել։ Այսօր մենք ունենք, հպարտանում ենք մեր ազգային հերոսներով, Արցախի հերոսներով, բայց այսօր մենք թշնամուն տվել ենք այն տարածքները, որ այդ տարածքները ազատագրելու շնորհիվ ունեցել ենք Արցախի հերոսներ, ազգի հերոսներ։ Խնդրում եմ ես ժողովուրդ, խնդրում եմ ձեր ցավը տանեմ։ Այս քաղաքականություն, մաղաքականություն, էսի դուն չի սրան սենց ասիր, դուն ինչ նրան նենց ասիր, այդ
Ֆեյքերով, մեյքերով, մեկը սրանա գրում, մեկը նրանա գրում, այս անում սրանա քրվում, նրանա քրվում։ Տղերք, այդ ամեն ինչից դուրս արեք։ Այդ ամեն ինչից դուրս արեք։ Այդ ամեն ինչը բերեց այսօրվա։ Որ այն որ ասում էինք տղեր կոչ էինք անում, տղերք, համախմբվեք, ժողովուրդ համախմբվեք։ Facebook-ներից դուրս չեք գալի։ Շատերը այսօր իմ գրուպների մեջ եկան, Facebook-ի մեջ Ռեմբո են։ Բայց հենց հերթը հասնում է կյանքի գնով հողն ու ջուրը պահելու, բոլորը մարաղ են մտնում, կնդափեշի տակ են մտնում, մոտ փեշերի տակ են մտնում, բախկվում են պատվալներում, էլ կորոնավիրուսով են հիվանդանում, մեկի մեջքն է բացվում, մեկը գրիպ է անգնում, մեկը թոկաբորբ է անգնում, մեկը չեմ անում, եսի ինչ ալնում, տղերք թարգեք, մի բան լավ իմացեք, ոչ մեկ պարտավոր չի, ոչ մեկ պարտավոր չի, իրա կյանքը զոհաբերի ձեր ընտանիքի համար, ամեն մարդ, ամեն ընտանիքի հայ տղամարդ, եթե հայ տղամարդ է, եթե իրոք տղամարդ է, եթե իրոք տղա է, ամեն ընտանիքի տղամարդ պարտավոր է իր ընտանիքը պաշտպանի։ Մարդ կա, մտածում է, որ իր տունը տեղը սկսվում է իր կնոջով, երեխով, հորով ու մորով, բայց մեր նման տղերքի համար, ու այն եռաբլուրում են տղերք են, որ իրանց կյանքը զոհեցին ձեր նմանների համար, այդ տղերքի համար ընտանիքը սկսվում է հայրենի սահմանից, նոր վերջում հերը, մերը, քուրը, աղբերը, կինը, իրանց երեխեքը։ Հայաստանը ասում ենք մեր տունն է, Հայաստանը ասում ենք մեր տունն է, Արցախը ասում ենք մեր տունն է, բայց այսօր մեր տունն է մտել թշնամին, այսօր մեր պապերի գերեզմանն է ջարդում թշնամին, ու այսօր դրել եք կոմետներով իրար ինչ ասես չեք ասում, թարգը տվեք, թարգը տվեք, թարգը տվեք ձեր ցավը տանեմ, թշնամուն մի ուրախացրեք, ու այն որ կառավարության դեմն է, որ այսօր հավաքվել են, հացադուլ են անում, հացադուլով Փաշինյանի հրաժարականն են պահանջում, ես կոչ եմ անում, տղերք, եթե ուզում եք, որ ըտենցով Ղարաբաղը հետ բերեք, ըտենց Ղարաբաղը հողերը հետ չեք բերելու, ըտենց ընդամենը դուք ձեր առողջությունն եք վտանգում, հացադուլ անելով ձեր առողջությունն եք վտանգում, եթե ուզում եք ձեր առողջությունը վտանգի տակ դնեք, եկեք եթանք սահման, թուրքի դեմ կռվենք, որ մեռնեք, իմանաք, որ ազգի համար եք մեռել, որ իմանաք ձեր հողը պահելու համար եք մեռել։ Ես խնդրում եմ ուղղակի ձեր ցավը տանեմ։ Մի արեք, մի վիրավորեք իրար, միասնական, մի բռունց, միաս պետք է դառնանք։ Այդ ձևով թշնամուն եք ուրախացնում, ուրիշ ոչ մի բան։ Դուք այդ ձև ոչ Նիկոլին եք վնասում, ոչ ինձ եք վնասում, ոչ էլ մեկին եք վնասում, ընդամենը թշնամուն եք ուրախացնում։ Թշնամու բերանը, Էրդողանի բերանը, Ալիևի բերանը, իրա ֆեյքերի բերանը լեզու եք դնում։ Մի ձեր ցավը տանեմ, մի արեք։
Արա լավ, այսքան կոմենտներ գրում եք, այսքան կոմենտներ գրողների մեջ, մենակ կնանիք պետք է ասեն, մենք պատրաստ ենք գանք, արա ձեր մեջ տղա չկա, արա, շալվար եք հագնում, արա ձեր մեջ տղա չկա, որ մի հատ տղա գրի ախպեր, ես պատրաստ եմ գամ։ Ես կարամ հիմա են ասեմ, որ այսօրվա դրությամբ կնանիք, ձեզանից լավ տղա են, տղամարդ տղա են։ Ես ինչա գրե, Սարապյան Նարեկ, այ քեզ բան, ումը միանան, այ հայվան, էթան բանը գերի ընգնենք, արա, այ բարոյա զուրկ, այ ոչ մի բան, քեզ ասում են արի գերի ընգի, Էսի լրի ոչ խարա։ Քեզ ասում են արի գերի ինգի, քեզ ասում են արի, հող ջուրըտ պայի։ Այ քեզի բան, ասում ում գանք միանակ, եթան գերին գնենք, չէ, դու մի արի, դու մտի մորդ պեշի տակը, մտի մորդ պաչեկի արանքը տակացի, դու մի արի, կոնոմանները պեք չեն գան, որտեղ բուր, կողքի տանգերը եթե հաստված չանի վիրավորվի, դու թողնելու ես պախնես, Հələ կարաղավարած տղերքին էլ հետևից խփես։ Ով ես դու արա։ Ով ես դու ընկեր ջան, ով ես դու։ Դու ընդամենը կարամ ասեմ, դու բարոյական օրենքներից զուրկ անձնավորություն ես, դու ոչ մի բան ես։ Այ չգիտեմ, ժողովուրդ ջան, մի տեսակ կարող էմոցիաներս չկարողացա զսպեմ ներող կլնեք, բայց որ մեր ազգի մեջ կան նման տականք սրիկաներ, ինչպես ասում էր մեր զորավար Գարեգին Նժդեն, ասում էր հայ ազգի մեջ կան հայի անուն ազգանուն կրող, թուրքանման հայեր, թուրքացած հայեր, ու ճիշտ էր ասում այդ մարդը, ու ճիշտ էր ասում, ու ես համոզում եմ, որ այդ մարդը ճիշտ էր ասում, որտև դրա նման շատ հայ անուն ազգանուն կրող, թուրքացած, սրբապիղծ, ոչ մի բաններ կան։ Այդքան մի բան ժողովուրդ ջան, ես ուղղակի խնդրում եմ, համախմբվել ապետ տղերք, համախմբվել, ուրիշ ոչ մի բան, մի բրունց դառնան, հերիքա թշնամուն ուրախացնեք ձեր այդ կոմենտներով, իրար եսին ծաղրանկարներ դնելով, իրար չգիտեմ ինչեր աներով, այսօր մեր երկիրը կործանման եզրինա, ձեր ցավը տանեմ, մի արեք, ձեր ցավը տանեմ, մի թշնամացեք իրար հետ, մի թշնամուն ուրախացրեք, խնդրեմ,
Այն որ ասում է «Յա պրայվանը, անա պրա բալվանը», ես ասում եմ երկիրը կործանվում է, եկեք համախմբենք մեր երկիրը պահենք, մարդամեկը գրել է բա մեր մայիսի երատոնը։ Չգիտեմ ով է սայթի տիրոջ անունը նոր հայրենիք, ասում է ես ուզում եմ երեխուս անեմ այդ երկրից հանեմ փրկեմ։ Եթե ուզում ես երեխուդ հանես փրկես, արի միացի մեզ կամ ջոկատ կազմի, հելի քո հողն ու ջուրը պահի, ոչ թե երեխու տարի երկրից փախցելու տար։ Արի կռիվ դու քո երկրի համար։ Սա կյանքները փախ արիք։ Սրա գրկից նրա գիրկը թռակ։ Դրա համար էլ այսօրին ենք։ Ու ես մի բան կասեմ, ու ռուսերեն կասեմ, Կարաբաղ это Армения, и точка. И пусть все азербайджанцы услышат и узнают, что Карабах это Армения. Карабах никогда не был Азербайджан и не будет Азербайджан. Карабах это Армения и точка. И это так и будет. Ովքեր որ պատրաստ են, տղերք, ովքեր որ պատրաստ են իրանց կյանքի գնով մեր հայրենիքը փրկելու, թող անձնականով իրանց տվյալները, անձնական նամակներով իրանց տվյալները գրեն։ Թող գրեն, կկապնում ենք իրանց հետ, ու կհամախմբվենք։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, բարին բոլորիդ հետ։ Իմացեք մի բան, որ հաղթելու ենք ժողովուրդ, այդ մի բանը լավ իմացեք։